Այսօր որևէ սահմանազատման, որևէ դեմարկացիայի կամ դելիմիտացիայի մասին խոսք լինել չի կարող։ Ոչ մի սահմանագծում կամ սահմանազատում, որովհետև սահմանագծումն ու սահմանազատումը բոլորովին այլ երևույթներ են։ Սահմանագծման ու սահմանազատման հիմքերում են նույնպես մարդու իրավունքների պաշտպանության երաշխիքները, այսինքն նախապես ուսումնասիրություններ անել, ով հնարավոր քաղաքացիներից կարող է վնաս կրել, ինչ վնասում տներն են, ով է հնարավոր տնից զրկվի կամ եւ այլն, եւ այլն։ Եվ դրա համար եմ ես նշում, որ ընդ որում նաև անհրաժեշտ էին այդտեղ հանձնաժողովային աշխատանքներ սահմանազատման, սահմանագծման դեպքում։ Երկար տարիների, նույնիսկ այլ երկրներում տարիներ են տևում այդ պրոցեսները։ Դրա համար եմ ես ասում, ադրբեջանցիների այնտեղ հայտնվելը ոչ մի իրավական տիտղոս չունի։ Նրանց ներկայությունը որևէ իրավական տիտղոսից զուրկ է, որովհետև նրանք այդտեղ են հայտնվել սպառնալիքով, պատերազմի եւ ուժի սպառնալիքի գործադրման ներքո, չէ՞։ Ասում էին, եթե օրինակ միջև այսինչ ժամը քանիսը չեք լքում, մեր օրինակ Արավոս գյուղում հենց կոնկրետ այդպես էլ ասել էին, մեր դրոնը հենց հիմա դրոն են կուղարկում, գա գյուղը ոչնչացնի։ Սա նշանակում է, որ ի սկզբանե նրանց գործողությունը, նրանց ներկայությունն այդտեղ ապօրինի է, ավելին նրանց շարունակական ներկայությունը այնտեղ նույնպես ապօրինի է եւ վտանգում է Հայաստանի քաղաքացու իրավունքները, Հայաստանի բնակչի իրավունքները։ Եվ դրա համար է նաեւ, որ մենք առաջ ենք քաշել այդ անվտանգության գոտու գաղափարը, որ նրանք այդտեղ պետք է հեռանան, մենք հիմա այդ դետալների վրա ենք աշխատում կարևոր ամբողջացնելու համար, նրանք այդտեղից պետք է հեռանան, ես ցուցանակներով ու զինվորներով հանդերձ։ Դրանից բացի նրանք այն տարածքով, որ պետք է հեռանան, բնականաբար մեր զինված ուժերի տեղակայումը այդ եւ սահմանապահ զորքերը թե կլինեն, նույնպես պետք է համապատասխանաբար նույնպես տեղաշարժվեն այդտեղից, որպեսի այդ անվտանգության, այսպես ասած, գոտին լիարժեք հասանելի լինի Հայաստանի քաղաքացիների համար, արոտավայրերը կլինեն, ինչ կլինեն, որովհետև այս անորոշ վիճակը եւ կարեւոր է, որ Հայաստանի արտաքին գործերի նախարարությունը, եւ ես այն օրը Հանրապետության նախագահի հետ հանդիպման ինքն էլ նույնպես նշեց, որ այստեղ խոսք լինել չի կարող որևէ դելիմիտացիոն, դեմարկացիոն պրոցեսների մասին, եւ որ առավելևս հիմա անորոշ է։ Հիմա դրանից բացի նրանց ներկայությունը այդտեղ նաեւ շարունակաբար խաթարում է բնականոն կյանքը, մեր բնակիչների, որը նույնպես պետք է պարտադիր հաշվի առնել։ Չէ, այդ ամենիչը իրավական հիմնավորումների ձուրկ է։ Ես չեմ ուզում մեկնաբանել որևէ քաղաքական բնույթի հայտարարություն կամ ոչ քաղաքական, ես ուզում եմ իմ դիրքորոշումը եւ հայեցակարգը ասել։ Նրանց ներկայությունը այդտեղ չպետք է լինի, մի րոպե անգամ չպետք է լինի, մի վայրկյան անգամ չպետք է լինի, որովհետեւ համարագրված չի, որ նրանք որևէ անգամ իրավական նշույլով, հիմնավորումով նրանք կարող են լինել։ Հակառակը, ամբողջը ապօրինի է, միջազգային բոլոր սկզբունքներին դեմ է։ Այ երկրորդ հատկապես համաշխարհային պատերազմից հետո ինչ մշակել է միջազգային անդրությունը, կազմակերպությունները, բոլոր ուղեցույցեր, զեկույցներ, կանոններ եւ այլն, այդ ամենը ջուրն է լցված, հասկանեք, խախտվել է հիմնահատակ։ Հետևաբար նրանք այնտեղից մարդու իրավունքների այս գաղափարախոսությունը կամ այս կոնցեպցիան հիմքում դնելով ակնհայտ պատկերը երևում է, որ նրանք այդտեղից պետք է ընդհանրապես հեռանան։ Դրա համար եմ ասում, ես ոչ մի մարդու իրավունքների տեսանկյունից եմ, ինձ ոչ մի քարտ էս եւ այլն չի հետ արկրում նման հարցեր, որովհետեւ մենք ունենք իարգե գլխավոր շտաբից խնդրել են որոշակի քարտեզներ, այդ մեկը չգիտեմ, չէ, այդ 70 դրանց տեղակ չէ, բայց ինձ չի էլ հետաքրքրում դա ինչ քարտեզ է, հասկանում եք, ինձ մեկ բան է պարս այդ հետարքրում, կամ ես կենտրոնացած եմ գլխավոր հարցի վրա. Հայաստանի քաղաքացու իրավունքները, Հայաստանի բնակչի, սահմանային բնակչի իրավունքները, անգամ այլ երկրներում նույնիսկ անտառների, նույնիսկ ջրային պաշարներ կլինի, դրանց հետ կապված տարիներով վեճեր են լինում, հասկանում եք, բայց մեկ գլխավոր նպատակով, որ սահմանային բնակիչների կյանքը չխաթարվի, հիմա այդ ակնհայտ է, որ դրանով ամբողջությամբ խաթարված է, հետևաբար թե 70 թվի քարտեզ կվայրակոչվի, թե մյուս, դա նշանակություն չունի։ Ես ավելին ասեմ, ես ուրիշ հարցադրում արեցի, չէ՞, իսկ ինչու 1920-ական թվականների քարտեզներ չեն օգտագործում։ Չէ՞ որ 1920-ական թվականներին մենք ունեցել ենք օրինակ տարածքային առումով այլ է եղել վիճակը եւ այլն, կամ օրինակ առաջին հանրապետության հետ կապված։ Հետևաբար այս բոլոր դետալների մեջ շատ կարեւոր է մենք առաջնորդվենք իրականում մեզ անհրաժեշտ, այսպես մեր քաղաքացիների իրավունքների պաշտպանության համար անհրաժեշտ
գաղափարներով կամ սկզբունքներով, որովհետև նորից եմ ասում, իրենք այնտեղ հայտնվել են եւ իրենց ներկայությունը այնտեղ խաթարել է ամբողջությամբ միջազգային խախտում է կոպտորեն միջազգային պահանջները միջազգային իրավունքը։